հրետորական հարց է արդեն ինչպես եք իմ համար 3 տարի է հրետորական հարցը մեր շատերից համար նոյեմբերինից հետո հատկապես Ես ծնվել եմ այն հողում ուր կամուշ չերչենդողում Պապերի շեն ու օջախ այս կյարինը չեն թողնում Ես ծնվել եմ այն հողում ուր արևն ալտերնողում Լեռների վրա հսկա հատլանում է ու շողում Այայի և կիրակցող Այա կեզ լինի մատող Դու աղոտ կես ինձ համար Դու ապարժին կանձուսար Հոսպիտալ բանքի զանգով Հաշտ կապրես ամբողջ ազգով Այայի և կիրակցող Ապա կեզ լինի մատող Դու աղոտ կես ինձ համար Դու ապարժին կանձուսար Հոսպիտալ բանքի զանգով Հաշտ կապրես ամբողջ ազգով Հերոսներ դուք իմ ջահեր, հայրդանալ դուք չեք ասել, բայց ես ձեր կյանքի գնով, հաղթանակ ունի հասել, հերոսներ այսօր էլ կան, որ կրկի պատիներ կան, ու արյան ստորագրեցի, Բարև ձեզ, շատ ողջույններ ձեզ, մերսի որ միանում եք Հատուկ դրել եմ այս երգը, որովհետև ինչպես մոռանում են մարդիկ ինչի համար ենք հավաքվել Ընտրությունների են գնում իրանք Հոսպիտալ բանքի զանգով, հաշտ կապրես ամբողջ ազգով Այայի և կիրակցող, ապա կեզ լինի մատող Դու աղոտ կես ինձ համար, ու ապարժին կանձուսար Հոսպիտալ բանքի զանգով, հաշտ կապրես ամբողջ Բարևներ ձեզ, մերսի որ միանում եք, շատ մերսի Իմ երկիր Գալասի պապերի սանջը հորովում Դարգաջի Այայի և կիրակցող, անեմ կեզ լինի մատող Դու աղոտ կես ինձ համար, դու Բարև ձեզ, ընտրության գնացողներ, ամոք ձեզ, հասար, գետինը մտնեք սաղըտ Այան անիծի ձեզ, այ են անասունությունը որ դուք եք անում, անիծի ձեզ այան իրա ողջ ծավով, որ դուք եք պատճառել, ոտև աթոր եք ուզում Բարև ձեզ Yes. Ես ծնվել եմ այսօր Բարև ձեզ, չնայած չթող մնա այս բանը, ալդոնը, okay, հետո ես բան կանեմ Են որ չգիտեմ որտեղից սկսեմ, են որ իսկապես ես չգիտեմ որտեղից սկսեմ, որովհետև այո, մենք գիտենք ինչ էր կատարվում, ոնց ասեմ, մեր պայքարը շարունակվելու ես ինչքան ողջ եմ, ես պայքարելու եմ պոպուլիզմի, կոկոլիզմի, կոկոլի հետույքը աթորին պահողների դեմ, դուք ուզում մի հոծ բազմություն լինեք, ինչ-որ տենց լուրջ, ծանր, ինչ-որ տենց յանեմ թեկուսակցություններ լինեք, որտև այն փոքր կտորը հողի որ մնացել է, ու դուք զղտկվում եք այդ հողի հաշվին, եթե համեմատենք անցյալ դարի 6 հայկական վիլայետների հետ, դուք ուղղակի չգիտեմ,
մեր բոլոր հայկական խնդիրների պատասխանն եք դուք որ մենք միշտ հարց ենք տվել ես 7 դար ես ոնց ա եղել մեզ գնդակի պես աջ ձախ այս կողմ այն կողմ դուք ձեզնից չեք ամաչում հնանդիմություն Կամ մենք այդքան հարիվ էինք, մենք գնում էինք ցույցի, դուք էլ մեզ օգտագործում եք որպես իբրև թե էլեկտորատ, ձեր նախընտրական քարոզում, որոնք ձեր երեսով է տալիս, կոնկրետ ես իմանից կխոսեմ։ Դուք դեբիլ եք, դուք անասուն եք, այս բառերը ձեզ չի վերաբերվում, որովհետև մենակ կոկոլիկն է դավաճանը, բայց դուք 2018-ին այդ յազին, այդ անասունին բերել եք իշխանության։ Դուք իսկապես ուզում եք ասել, որ այս անասունի հետ ընտրությունների գնալը միակ ճանապարհն էր, որտեղ ոյ հիմա գլիևը չի կարողանում իսկապես շատ եք փորձում, այսպես ամբողջ ուժով փորձում եք ճիշտ բաներ անել, բայց չէր ստացվում։ Ժողովուրդը քիչ էր գալիս, ժեխն է մեղավոր, Կոկոլը բան արեց, տենց օգտագործեց, տեսեք ոյ աման օգտագործիլ է, վարչական Հիսուսի օգտագործի, հա մեր դեմ ժեխ հանել, գրզոյի ժեխ, Ջահանգիրյանի, Ծառուկյանի, Խնամի, գրզոյի բերած անասուն հայվանության հավաքածուները և այլն։ Հասկանում եք, չկա այդ մատերիալը, որից քաղաքակրթության հոտ է գալիս։ Այն որ սենց մելիչնիկի, այն որ սենց գավառամտության մարմնավորում, ձեզ դաժը մեծապատիվ մուրացկան անվանելն է, տեսակ կոմպլիմենտ հնչում, Добрый вечер, Անետա ջան, մերսի որ միանում եք, այսօր առավոտը սկսվեց, ինչ-որ հերթական, իրավական չգիտեմ ինչերով, որ պատկերացնում եք, оказывается, Օնիկ Գասպարյանը գնացել է գենչտավ աշխատանքի, որովհետև վարչական դատարանը այդպիսի որոշում ա կայացրել։ Հետո բնականաբար մենք ունենք այն Էրդողանի ծրտած, Էրդողանի արտաթորանք հանդիսացող թուրքական խունտա իշխանությունը, որը վարկյան առաջ ճուշացավ, ասում է կառավարությունը պարզաբանում է ուղարկել Օնիկ Գասպարյանի մասին, որ ինքը իբրև թե չպետք է պաշտոնավարի Էրդողանյանն է ոճը, չէ, թուրքական ոճը, սա դժա անգլիական չի, սա այն անգլիական կողմից խորհուրդ տրված, թույլատրված քայլ է, խրախուսվում է իր հերթական գաղութներում տեղի փոքրիկ դիկտատորների կողմից, ինչպես Էրդողանն է, այդպես բռնության ենթարկում ամբողջ Թուրքիան, այսպես սանասունը Լակոտ, հեյվան, թուրքի պատստիլկա, կոկոլ կեկել գոյակցություններ, այ անասունի հայվաններ, այ եթիմներ։ Դուք չեք հասկանում, որ դուք չեք կարա դատական որոշման վերաբերել, ինչ-որ բան արտաթորեք, բան, ոչ թե միտք, բան բառն էլ չի կարելի ձեր դեպքում օգտագործել, կներեք, թուրքերեն չգիտեմ, որ ձեզ թուրքերեն գեղեցիկ այսպես սարկազմով դիմեմ։ Հիմա այդ մի կողմ, մյուս կողմը ուրախանում է, որ Ինչ քաջ մարդ է Օնիկ Գասպարյանը, գնացել է գործի, վապրիկի կառավարության պարզաբանման, գնացել է գործի, որապացուցի։ Չէ вы с нами играете, հա, եկա մարդիկ եք, արա։ Հայվան եք դուք, արա։ Հայաստանի չափը տեսել եք։ Գերշտաբ, Արցախի Հայաստանի չափը տեսել ես։ Որ Արմեն Սարգսյանի հետ բրիտանական կայֆերի մեջ եք ընկել, դուք բրիտանական դիպլոմատիայի ինչ-որ տենց ապուշություններով եք զբաղվում մեր հետ, որ ինչ, որպեսի թուլացնեք ներքաղաքական լարվածությունը, ներքաղաքական չի լարվածությունը, պատերազմական իրավիճակը, Ոնց ասեմ, դուք հասկանում եք Մյանմար լինելով, արդեն իրենք հասել են սորոսական կազմակերպությունների և ֆոնդերի արգելափակմանը իրենց երկրում։ Մեր երկրում, ուրեմն մեր հասարակությունը, որ նոյեմբերի 9-ից ի վեր, ցույցեր, վրաններ, ցրտահարություններ, հիվանդացան մարդիկ, փսիխիկան չգիտեմ ինչ, մեզ բոլոր ուղղություններով նվաստացնող Թշնամիներ, նախկին գործընկեր բարեկամ պետություններ, որովհետև ընկածին ոչ ոք գետնից չի բարձրացնում, չկա նման բան, ոչ մեկ չի անելու։
Այդ ամբողջ շոուն, որ կազմակերպել էիք, այդ ամբողջ ժողովուրդը իրենք շունն են, դուք էլ կատուն եք։ Ժամանակին կատուն ճոներ, այս խեղճ շունն էլ գլխին գդակ չուներ, բայց գիտեր ոչ որտեղ ինչ էր գտել էր մի գառան մորթի։ Բերում է ժողովուրդը, ասում է ժամանակավոր կառավարությունը կազմակերպիր, հռչակիր հենց հիմա, զուգահեռ այս համառոներ հրաժարական չտվող թրքական գոյակցությանը, որպեսզի մենք կարողանանք վարքյան առաջ համապատասխան ձևով պատասխանենք դրսի բոլոր պետություններին, նախ եւ առաջ զբաղվենք գերիների վերադարձի խնդրով, իսկ ներքաղաքական դաշտում երկրի ներսում զբաղվեն սոցիալ-տնտեսական իրավիճակի կարգավորմամբ, որը գտնվում է կատաստրոֆիկ վիճակում, կատաստրոֆիկ բառը էլի կոմպլիմենտ է, որտեղ մենք բոլոր առումներով we are a failed state, ձախողված պետություն ենք ամբողջապես։ Այդ գդակն է ուզեցել ժողովուրդը, որ այս ճոնը, ես կատուն, այս եթիմը, կարի, ու ինձ կարևոր չի, այդ եթիմի վրա քպ-ը գրած, թե ուրիշ կուսակցության անուն, որը եկել մարաղամտել 17-ի շարքերում։ I don't care։ Ես չեմ գտնում, որ այդ ինչ-որ մեկ ասում է ես ընդդիմություն եմ, իրեն չպետք է քննադատես, չկա նման բան։ Ով որ նման բան է ասում, ուրեմն ինքը ուզում է, որ իրեն չքննադատեն։ Դուք պրոբլեմ ունեք, կատու։ Ու ժողովուրդը գնում է, գալիս է, ասում է կատու ջան, այս գդակս ինչ եղավ։ Դա հանոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Նորից գնա եկուր, ուր է այս գդակը։ Դու մի ասա ծախել է արդեն, ու նստած զղտկվում է այդ փողը։ Դուք մեզ ծախել եք հերիք չի, դուք արդեն երեկոյան կողմ, գնում եք ձեր տիլեգրամ ալիքներում, չգիտեմ որտեղերում, ես գիտեմ ռուսական բաշնյաների հետ որ աշխատում եք, սխալ բաշնյա հետ բնականաբար, բայց դուք տենց բան, տենց հնդկահավի պես ջաներ, փքված ջաներով տենց բան մարդիկ եք, չեք ուզում այդ ընդունեք։ Ինչ սուվերենություն, ինչ պետականություն, ինչ բան։ Դուք գրում եք, որ սա ընդդիմության համար ջանքերի շնորհիվ ձեռք բերված, ցույցերի շնորհիվ ձեռք բերված նվաճում են ընտրությունները։ Ամբողջ շաբաթ են անցյալ շաբաթվա խայտարակ ԲՀԿ-ի ղեկավարի ասուլիսից խայտարակություն է դա։ Խայտարակությանը պետք է ասես որ խայտարակություն է։ Ես չգիտեմ ով ում իր շեֆի հետույք ինչ խորությամբ է մտած, բայց երբեմն օգնում է դուրս գալ մաքուրոտ շնչել, որտեվ ամոթ է։ Անկած ոտու ձեր, այդ ինչ մի հայրենասիրական ձոններ, դրանից շաբաթ առաջ, այդ ինչ մի բեմ բարձրանալ, ձվի գինը թվարկել, վարկային ծրագրեր թվարկել, գրողոսով ջանդամներ խոսալ։ Ու հերքում են, որ կա նման բան, հանդիպում եթիմի հետ, հանդիպում դավաճանի հետ, եթե հանդիպում, ապա միայն, որ նա հրաժարական տա։ Դուք նոյեմբերի 9-ից ամբողջովին ծառայում եք կոկոլ հայվանի եւ ուրեմն Թուրքիայի եւ ուրեմն Բրիտանիայի օրակարգին։ Ձեր բոլոր գործողությունները այդ օրակարգի սահմաններով պայմանավորված գործողություններ են։ Եվ միայն Վազգեն Մանուկյանն է ասում, որ չպետք է լինեն նման ընտրություններ, ամեն կերպ պետք է կատարվի այնպես, որ տեղի չունենան նման ընտրություններ եւ կամ եթե անգամ տեղի ունենան, ինքը դրանց չի մասնակցելու։ Այսինքն օգտագործել են նրա անցյալը, նրա անցած ճանապարհը, նրա ներկան, նրա նվիրումը։ Այդ իսկ պատճառով շատ-շատերը, ես գիտեմ, այդպես մարդիկ կա, իրանց մոտ դրած է, սաղ 17 վատն են, այսինչը վատն է, no, իրենց մեջ 5 ամիսը նստած այդ կատուն, որը վաճառականությամբ է զբաղված։ Ու այսօր կուսակցություն կա, որ հենց եթիմը գրել է մի հատ եթիմություն, ինքը հենց անմիջապես դուրս է եկել, ուրախ ասել, այո, մենք գնում ենք ընտրությունների։ Ես ոչ մի ուժ, որ կգնա այս անասունի հետ ընտրության, դա նշանակում է դուք լեգիտիմացնում եք անկախ ամեն ինչից։ Եվ նա իր նախապայմանները ստացել է։ Եվ սա Լևոնի ծրագիրն է, այսինքն ինչ որ երաշխիքներ, որ նա կարողանա արտագաղթել, ինչ որ մի քունջ ու փուճախ, այս ամեն ինչը խառնելուց հետո, բայց կրկնում եմ, քանի որ դուք այդ օրակարգի սահմաններում եք գործում, այդ օրակարգը ունիկալ ընդունակություն ունի ամեն անգամ լրջագույն անակնկալներ եւ փորձություններ մատուցել։
որովհետև տարածաշրջանը շատ է եռում, շատ վատ տեսակի է եռում, որի պայմաններում կարելի է կամ շատ մեծ օգուտ քաղել, եթե կա կուր համակարգված միասնականություն, կամ ընդհակառակը, եթե չկա այդ միասնականությունը հասարակության ներսում, ապա տվյալ հասարակությունը նման գյուղաքաղաքական իրավիճակում գտնվող տարածաշրջանում դատապարտված է մաքսիմալ կորուստներ կրելու, եւ մենք դա արդեն իսկ տեսել ենք անցյալ դարում ցեղասպանության հետևանքով, դա արդեն կատարվել է այդ պատմական ճակատագրական սխալը, հսկայական արևմտյան Հայաստանը կորցնելը, դուք ոչ ռուսին մեղադրեք, ոչ թուրքին, դուք այդ նույն եթիմությունը այսօր եք արել, մեկը Լենին, Աթաթուրք, ոչ մի բան, ոչ մի բան, սուվերենության, պետականության, այսքան զգացողություն չունեք, Անդրանիկին, Նժդեհին, մյուս գեներալներին հանեցիք, լարեցիք, մանվել տուշոնկա արեցիք, անցած դարում, յանım դուք ըտենց, հեսա դուս եք գալու մեյդան, քաղաքական չգիտեմ ինչերը, կրեդիտները հավաքեք, առանց հասկանալու, որ ինքդ քո աջ ոտքն ես կտրել, Սովորաբար պատերազմը հաղթած գեներալները մնում են հետ պատերազմյան ընթացքում, քանի բանակցություններ են գրում, քանի կա սահմանների կանխորոշման գործընթացներ, քանի կան տնտեսական որոշակի բարդ խնդիրներ, քանի կան ռազմավարական խնդիրներ, երբ որ թշնամական ազգեր սկսում են օգտվել նույն ենթակառուցվածքներից։ Վանեցյանը չի էլ պատասխանելու ոչ մի հարցի։ Վանեցյանը տենց, ինքը այն ԱԱԾ պետն է, որը լինելով ընդդիմադիր դաշտում, որը իբրև թե ժողովրդին ոգևորած հանում է փողոց եւ ասում է, որ մենք փակելու ենք ազգային ժողովի բոլոր մուտքերը, ես այն մնացած դեպքերն հրապարակ բանը չեմ պատմում։ Ազգային ժողով Բաղրամյան Դեմիրճյան Խաչմերուկ, ԱԱԾ պետ Ֆիքսենք, եկեք, ինչ ասում, իր սրտի վարչապետում հեծած չերես Ալենի կվարտիրային բանակցությունները վարում, եկեք արձանագրենք, որ նա ԱԱԾ պետ է եղել, ու ինքը չի կարողացել փակել բոլոր այն ծակուցուկերը, որտեղով վխտում են, եւ մեզ հաթաթա են տալիս ԿՊ-ական եզի հայվանները, որտեղ իր սիրտը ընտրությունների միս է ուզում։ Какие вы жалкие! Ինչ ամոթ է բայց։ Օպերացիա ինչպես ծածկել ձեր, в общем, how to cover your asses in expense of the homeland. Խայտարակություն է ուղղակի։ Իրանք չգիտեին, հա, ինչպես պետք է փակեն։ Անցյալ դարում այդ սխալը կրել ենք։ Դուք նույն Վանեցյանը, նույն ԲՀԿ-ն, նաև Դաշնակցությունը, չէ՞, բերել եք իշխանության մի հատ եթիմի 2018 թվականին, որը Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումում կանգնել եւ ասել է. այն երկրները, ովքեր զբաղված են գեոքաղաքական խաղերով, վաղուց տեսել են, որ դրանից օգուտ չկա, եւ ուրեմն մենք որոշել ենք գեոքաղաքականությամբ չզբաղվել։ Դուք այդ մարդիկ եք։ Դուք հիմա էլ չեք զբաղվում գեոքաղաքականությամբ, բայց գեոքաղաքականությունը կոնկրետ զբաղվում է ձեզնով այնքանով, որքանով մենք փաստացի չունենք Արցախ։ Ու Արցախը ձեր խնդիրը չի, Արցախում մեր կանաչ ժամը պայծեցրել են։ Բղծել են մեր հերոսների գերեզմանոցները, բայց դուք զբաղված եք կոկոլի հետ հանդիպելով ու մեզ հերքելով։ Դուք այնքան գեոքաղաքականությունից հեռու անասուններ եք, որ դուք դաժե չեք հաշվարկում, որ այդ տեմպերով, երբ որ բնաջնջվում է Արցախում առհասարակ որևէ հայկական հետք, որը ձեր կոկոլը ձեր օժանդակությամբ նվիրել է թուրքերին ու շարունակում է նվիրել ձեր օժանդակությամբ, դուք նույն դավաճաններն եք ոնց որ ինքը, մենք ձեզ դավաճան չենք կարգի, եթե դուք առնվազն 8 հնարավորություն օգտագործեք եւ իր աննասուն հետույքը մեր պետությունից ռադանեք ուղիղ դեպի ռազմական տրիբունալ, թեկուզ ձեր պաշտոն աթոռ ու չգիտեմ ինչ կորցնելու հաշվում, բայց դուք կունենայիք համազգային գնահատանք։ Ձեր ասնովան երբեք չի եղել դեմոսը։ Այ հենց է դրանցից, այդ իրեքինդ։
ու մեկը չկապնվի, հետո չզանգի ու եսի ինչ, այդքան է տենց չի, մենք գնացինք, խոսացինք սենց, հետո նենց խոսացին, հետո տենտամամանը, որտեղ ներքաղաքական լարվածություն չի երկրում, ձեր արդարացումները հարիր կլինեին, եթե մենք ուղակի ունենայինք ինչ-որ քաղաքական անհաշտություն երկրի ներսում, բայց դա այդպես չի, ձեր ստեղծած, ձեր արհեստական 2018-ին ստեղծած քաղաքական արհեստական ճգնաժամը եկավ դարձավ պատերազմ, որտեղ չհաշվարկվեցին գեոքաղաքական որևէ իրողություններ եւ մենք զրկվեցինք եւ Արցախից եւ Հայաստանի հսկայական տարածքներից, որ մինչեւ հունիսի 20-ը նա ամբողջովին կվերցնի եւ կնվիրի Եվ դուք կգաք իշխելու մի փոքրիկ Երևանում մաքսիմում մի քիչ Գյումրի կողքից կպած Այսինքն դուք փրկության կոմիտեիք մտել, փրկության շարժում, բայց ոչ թե ազգը փրկելու շարժում եք դուք մտել եք այնտեղ ու դա սարքել եք Արմեն Սարգսյանին եւ Նիկոլ Փաշինյանին փրկելու շարժում Ու շատ հետաքրքիր Ազգայնական, ազգային գաղափարներ կրող անձին կան, որոնք իմ լայվերը նայում են, քաղաքական որոշ հարցերում իմ հետ համաձայն չլինելով, որովհետև այն ինչ որ գեոքաղաքականության է վերաբերում Իսրայել, Իրան, Թուրքիա եւ այլ մարդկանց բնականն է հետաքրքիր է, բայց ինձ մի գրեք նաեւ, որ է Սորոսի ծռերին ձեր այդ որ ստեղծել եք անունը փոխել եք ինչ են դրել, ես ինչ ազգային ազատագրական բևեր չգիտեմ ինչ, որտեղ խոսում է սեֆիլիտիկը, ճուգասզը ու խզմալը, չհամարցակվեք ինձ մեսիջ գրեք, որ ես իբր թե այդեղ լնեմ, ես չեմ լնելու որևէ մեկի մոտ Ու ձեր անասուններն էլ են գնալու ընտրության, որտեղ եթիմ են, որտեղ սաղ դրսից կառավարվող եթիմներ են, որտեղ չունեն պետական մտածելակերպ, պետականամետություն իրանց մեջ չկա։ Պետականամետություն ես լսել եմ այսօր Սերժ Սարգսյանից եմ այսօր լսել։ Ես պետականամետություն լսում եմ, երբ որ խոսում է Ռոբերտ Քոչարյանը։ Ես լսում եմ պետականամետություն, երբ որ խոսում է Խաչատուրովը։ Ես իրանց երբ որ լսում եմ, ես գիտեմ ինչա պետականությունը։ Ես չգիտեմ ինչ բան է 3 հայ սպա մորթելը, բանկամատ թալանելը, հետո դատարանի կողմից դատապարտվել Բանտարկության, բայց զվռնել Երևանի փողոցներում, ֆակելներ բռնել հիշեցնելով նացիկներին ու ինչ-որ բան պահանջել ռուսներին։ Դուք եթիմ եք, հասկանում եք, ինձ եթիմների դաշտ մի կանչեք։ Ես զզվում եմ ձեզնից։ Ես աբիժնիկ տղամարդկանց հավաքված խմբերում դրանից ավելի զզվելի երևույթ ես չգիտեմ աշխարհում։ Ես երեք նայել եմ նյութ Ամբողջ Հունաստանով էր տարածվում լեզվոս կղզին, որը 10 րոպե է նավով Թուրքիայից, որտեղով Թուրքիան անդադ ուղարկել է տարատեսակ տարօրինակ ծագման փախստականներ, որտեղից Գերմանիան ժամանակ առ ժամանակ գալիս է ընտանիք ունեցող, քրիստոնյա հանդիսացող, լավ կրթություն ունեցող իրաքցիներին, սիրիացիներին հավաքում, տանում է Գերմանիա եւ տալիս է կոպեկներ, այնտեղ ստեղծում է վրանային քաղաքներ ուղղակի բնակելի խիտ բնակեցված հատվածներում իբրև թե որ իրենք ինտեգրվեն եւ չզգան որ իրենք եվրոպական հասարակությունից դուրս են այդ փախստականների ինքնությունը ամբողջապես ճշտված չի նրանց մեծ մասը 80%-ը փախստական չեն նրանք կարելի է մեղմ վերաբերելով իրենց կարելի է անվանել պարզապես այսպես տնտեսական իմիգրանտներ բայց իրենց մեջ կան Սոմալիայից Կան Ալժիրից, Մորոկոից, Աֆղանստանից, Պակիստանից, երիտասարդ տարիքի, լավ խնամված, որոնք բնակվում են այդ ճամբարում, շատ լավ տաքացվող վրաններում, ունեն առաջին օգնության կետեր եւ ստանում են ամսական 400-ից 500 եվրո։ Իրենք ապրում են հույների մեջ։ Երեք Հունաստանում տարածված էր տեսահոլովակ, որտեղ խոսում է այդ Միտիլինի կղզու լեզվոսի մի հովիվ։ Մի քանի սերունդ ինքը հովիվ է։ Այստեղ անասնապահությունը իր որոշակի տրադիցիաները ունի հունական։ Որը խոսում էր էկրանից, ես հատուկ ընդդիմության այդ որ գնացել եք ընտրություն բարբաջեք, ընտրություն խոսակ, որ բազարի եք գնացել դավաճանի հետ, ես մի հովիվի պատմություն եմ ուզում պատմեմ։ Չնայած ես գիտեմ, որ այս մարալը ձեզ չի հասնելու, որտեվ կատուն վաղուց ոչխարի մորթին արդեն ծախել է։ Ինչ լնգավ հետ է, հեսա որ կպատմեմ։ Բայց դուք զգացեք տարբերությունը։
Դուք զգացեք ինչ բան է դեմոսը։ Ծայրահեղ աղքատության մատնված հունական կղզիներ կան բազում, որոնք 2008-ի տնտեսական ճգնաժամից ի վեր շատ խիստ պայմաններում են ապրում։ Այս մարդը պատմում է, ասում ամբողջ կյանքում ես լաց չեմ եղել որպես տղամարդ, ես առաջին անգամ եմ լացում, ասում է։ Իմ մերը ինձ լացելուց չի տեսել, ասում է։ Որտեվ ճամբարից դանակներ կրած մարդիկ եկել են եւ մորթել են իր ոչխարների այծերի հոտը։ Մոտավորապես 100 կիլոգրամ միս։ Ինքը պատմում է, որ ինքը մոտ 2 տարի ինքը ունեցել է մենակ հեծանիվ, այսինքն իրենք ընկել են ինչ-որ տնտեսական վատ իրավիճակի մեջ, այդպես ԲՀԿ-ում սիրում եք, չէ, վարկեր չունեն մարդիկ վճարելու, ձվի գինա, այդ ամեն ինչը եղել է այդ մարդուն, բայց ինքը չի լացում, ու ինքը իրան տեր ման չի գալիս։ Որտեվ ինքը գիտի անասնապահություն, ինքը տրադիցիոն անասնապահ, ինքը հասկանում է ինչ է ինքը անում։ Ասում եմ, ես ունեմ մենակ մի հատ հեծանիվ։ Ես 2 տարի այդ հեծանիվով ամբողջ կղզիով առաքումներ եմ արել, գումար եմ հավաքել, ես անասուն եմ առել, ոչխար ու այծ եմ առել, որպեսի իրանց 2 տարի աճացնեմ, որ ես կարողանամ իրենցից ստանալ ինչ որ արտադրանք, միս, մածուն, կաթ, պանիր։ Եվ ես ունեմ 2 երեխա, եւ ես ունեմ իմ տարեց ծնողներին, որոնց ես տեր եմ կանգնում։ Իր այդ տեղը, որտեղ այդ արոտավայրը, որ իրանց է պատկանում, գտնվում է ընդամենը 200 մետրի վրա, այնտեղից, որտեղ այդ Թուրքիայի ուղարկած, այսպես կոչված իմիգրանտներն են ապրում, վրաններում։ Ասում է, ես այս ամբողջ ընթացքում, ընդ որում ամռանը այդ նույն փախստականները ճակերտավոր հարցակվում էին մարդկանց բերքառատ այգիների վրա, երբ որ իրան գալիս էին բերք հավաքելու, իրանց տերորի են ենթարկում։ Գալիս են զեյթունը հավաքելու, Հունաստանը տենց ցանկապատներ, փշալարեր, չգիտեմ ինչեր չեն քաշում, որտեղ փոքր կղզիները մարդիկ իրար ճանաչում են, տենց իրար զգողություն չեն անում, էլի։ Գալիս էին, ասենք 30 հոգով, հարցակվում են մայր, հայր, զավակներ, ովքեր եկել են բերքը հավաքելու։ Գալիս էին դանակներով, գալիս էին իրանց սպառնում էին, իրանց քշում էին, իրանց տվել էին այդ վրանային քաղաքներ բնակվելու, իրանք վրանը վերցնում էին, գալիս են այդ մարդկանց զեյթունի այգիներում կամ նարնջի այգիներում են պալատկաները խփում, այնտեղ են մնում։ Այդ ամռաններ կատարվում։ Իսկ հիմա անասնապահական սեզոնը, ու այդ մարդը պատմում է, որ քանի որ ամառը այդպիսի դեպքեր եղել էին, ինքը որոշել էր, այս որ մի յետիմնա սմայլիկ դնում, անասուն ես դու։ Մի հատ նայենք էսով է։ Մեկ վարքյան, լավ, հետո կգտնենք։ Մի հատ տեսեք ով է էլի դնում, թուրքը ինչ է, ինչ յետիմի զաքա դիարի մի ասա։ Մեկ վարքյան։ Սվետլանա Մարգարյան եւ Լալա Նավասարդյան նկարում էլ բուկետը, աղջիկ ջան, գոնե բուկետ մի դիր ես cover նկարը, տես ինչ անասունություն է վայարա, խուճուշ դու ես, ինչ ախմող եք բայց դուք։ Anyway, Սվետլանա եւ Լալա, դուք տենց в общем մարդ չեք։ Այսքան եմ։ Ուրեմն իրենց քանի որ տերորի են ենթարկել ամբողջ ամառ, իրանք էլ այս մարդը որոշել է ինքը ոչ միտեղ չպետք է գնա։ Ինքը անդադ մնացել է իր անասունների կողքը, բայց քանի որ եղանակը շատ խիստ պայմաններ ա ունեցել այս շաբաթ, ինքը շատ ա մրսել, ցրտահարվել, որոշել է գնա տուն, քնի, 3 ժամ գնացել է տուն, 3 ժամից եկել է, իր ամբողջ հոտը ամբողջը, այդ իրա, այսինքն 3 տարվա ամբողջ իր ձեռքբերումը, ամբողջովին կոտորված է։ Ամբողջովին։ Ու ինքը ցույց է տալիս։ Մնացորդները ինչ որ մնացել է, մորթին է ցույց տալիս կենթանիների բան, ու պրոֆեսիոնալ ձևի է մորթված։ Պրոֆեսիոնալ ձև, ինքը ասում է հետաքրքիր է, էլի, ուր է գնացել այսքան միսը, ում է գնացել այսքան միսը։
Հիմա ես ձեզ պատմեմ այդ այնց ընդդիմությանը իմ կարծիքով շատ հետաքրքրող մի բան։ Այդ մարդը, որ տենց արցունքների մեջ է, իր ամբողջ ձեռքբերումները, իր ամբողջ ամեն ինչը, ինքը լրիվ պատմում է, այդ ամբողջ հոտը, նախիրը, որ ինքը ուներ, դրանից ինքը ինչ արդյունքեր ստանալու եւ այլն, ինքը ասում է սենց բան։ Ժուրնալիստը ասում է ինչ կուզենայիք, որ իշխանությունները ինչպես եւ այլն, ասում է ինձ պետք չի ձեր նպաստները։ Ես չեմ ուզում ձեզնից ոչ մի գումար։ 1. Երկրորդը, ես չեմ ուզում, որ դուք գաք ստեղ ինձ համոզեք, որ ինձնից 200 մետրի վրա մնացող անհայտ ծագման այս ամեն ինչը, այս ստեղծագործությունը, դրանք իմիգրանտներ են, որոնք կյանքի դժվար պայմաններ են ունեցել Ճ երկրում, եւ մենք հիմա պետք է իրանց ինտեգրենք մեր հասարակության մեջ, որտեվ սենց ու տենց մորթիներն է պահում, ասում է դու սենց չես ինտեգրվում հասարակության մեջ, սա ինտեգրացիա չի։ Սա ասում է, սա մեզ ասում են, որ դու պետք է ստեղից արտագաղթես։ Այս որ արել են ասում է, ինձ են ասում, որ ես արտագաղթեմ։ Ընդ որում ինքը խոսում է ինձ կոշտ բարբառով, ես իմի ինչ կրթություն չունի, ես իմի ինչ տենց բան են, ինձ հոմերոս կարդացած վաբշե։ Կոնկրետ բարբառով խոսացող շատ պարզ մարդ է։ Ասում է ես մի բան եմ ուզում իշխանությունից։ Մենակ մի բան։ Կարա այդ իշխանությունը նենց անի, որ ես կարողանամ իմ հոտը թողնեմ իմ արոտավայրում եւ ուղղակի գնամ տուն 3 ժամ հանգիստ քնեմ ու հետ գամ ու իմ հոտը տեղում լնի։ Այդ իմ քնած ժամանակ ասում է, մեր կղզում ես միշտ խաղաղություն եմ ունեցել, ասում է։ Ես իմ գլուխը դրել եմ բարձին ու ես շատ լավ եմ զգացել, ես շատ խաղաղ ու պաշտպանված եմ զգացել։ Կարա ինձ այդ խաղաղության զգացողությունը հետ բերի, ասում է։ Ինձ էտա պետք, ինձ նպաստ պետք չի, ինձ այդ իմիգրանտների, չգիտեմ ինչերը, բաները պետք չեն, ասում է, որտեվ մեր կյանքը շատ ավելի դժվար է։ Եթե դուք ինձ պատմելու եք, որ իր կյանքը, իր չգիտեմ որտեղում, այսպիսիներ, այնպիսիներ, ասում է։ Ասում ես 2008-ից մենք ամբողջ ընտանիքով կորցրել ենք ամեն ինչ, ու այս մի հեծանիվով փորձել եմ ինչ-որ բան ստեղծել ինձ համար։ Ու ես ոչ մեկից ոչ մի բան չեմ ուզել։ Ու ասում է ես չեմ արտագաղթելու։ Լավ լսի ընդդիմություն, որ ուզում ես ընտրության գնաս։ Ասում է ինձ փող պետք չի։ Ինձ բանակցություններ Թուրքի հետ պետք չեն։ Ինձ պետք է իմանամ, դու կարաս իմ համար ապահովես, ես գնամ տուն խաղաղ քնեմ, արթնանամ, ու ես հողս չեմ կորցրել, ու ես տունս չեմ կորցրել, ու ես գործս չեմ կորցրել։ Որտեվ այսօր ես վախենում եմ իմ հոտի համար, վաղի ես վախենալու եմ իմ 2 մանր երեխեքի համար։ Ես ասում եմ ոչխարի համար չեմ լացում։ Ես իմ խաղաղությունն եմ կորցրել, ասում եմ։ Այ ինքը դեմոս է, իսկ դուք ժեխ եք, ով որ գնացել է հայրենիքը դավաճանացի, ընդ որում հիշեք, այդ Սյունիքում էր չէ կարծեմ տեղի ունեցել, երբ որ թուրքերը եկել են, ձեր խաղաղասերես անասուն լակոտին, որ բերել եք իշխանությունից, ետիմի GPS-ով քարտեզներ անելուց հետո, եկել են 186 գլուխ ոչխար են գողացել, չէ, հայ հովվից։ Հետո ռուս խաղաղապահները եկել միջնորդավորել բանակցել են եւ 173-ը դրանից վերադարձրել էին։ Այ հույնը ասում է, ինձ պետք չի տես խաղաղապահ, ինձ բանակցող պետք չի, ինձ պետք է ինձ ոչխարը ոչ մեկ չտանի, ես իմ հողն է, ես իմ կղզին է, ես իմ տունն է։ Սա իմ խաղաղության գոտին է, ես իմ երկիրն է, ես ոչ միտեղ չեմ գնում։ ԲՀԿ-ի ղեկավար Ծառուկյան, դու գնացել ես խոսացել ես մեկի հետ, ով որ այդ խաղաղությունը չի ապահովում։ Ու դու համաձայնվել ես այս նյարդերի, այս եզրին գտնվող մարդկանց հասարակությանը, դուք այն մնացած յետիմները, որ ընտրություն եք ուզում։ Դուք ուզում եք ասեք, մենք այսօր ռեսուրս չունենք գերիները հետ բերելու, ռեսուրս չունենք ճիշտ արտաքին քաղաքականություն վարելու, ում որ պետք է պորտատեղադրելու իրանց տեղերը դնելու։ Մենք չունենք միջոց մեր բանակը իսկապես մարտունակության աստիճանի բերելու, որովհետև
let's not kid ourselves, 3 գշպետ առավոտ արտանում ես 3 հատ գշպետ ունես, վերջին 3 տարվա մեջ 5 անգամ գշպետ ա փոխվել, չգիտեմ ինչ գրողուսև ջանտամ, դա հզոր բանակ չի, դա տրյապկա է, 44 օր սուտ կերծրած, ստած տրյապկա է, դուք պագոն չունեք, տրյապկա է կպցրած ձեր վրա, տրյապկի վրա կարող ես звездочки նկարես, թուրքական մատիտով կամ գրիչով, բայց դուք տրյապկա եք Տրյապկեն կգնա, բանակցության մի հատ եթիմի մոտ, որ ասում էին սերևության մամուլից իմացա, որ նման հայտարարություն ա եղել։ Մի հատ մամուլից իմացի տղամարդ ես, թե կին ես, էդ էլ մի հատ հարցրու, ես գիտեմ, որ քո համար մեկ ա։ Կարող է անդրոյեն ես, չգիտեմ, ինչ գրողուսև զահուրմար ես։ Այսինքն դուք եկեք մտել եք մեր ազգային այդ զարթոնքի, այդ ալիքի, այդ ճամբարն եք մտել, յանում թե հա, բան, մենք կգնանք կանենք էսյանեն, ու ես չեմ ասում, որտեվ ես իրանցից հիասթափվել եմ, իրանց երեսին սա ասել է պետք, ու քանի որ իրանց մոտ աշխատողներ կան, որ այսպես մտածում են, այսպես զգում են, բայց քանի որ հետևներն են մտած չեն կարող խոսան, այդ գործը ես եմ անում, ես вообще պրոբլեմ չունեմ։ Вообще պրոբլեմ չունեմ։ Դու գնացել ես խոսացել ես մի հատ եթիմի հետ, ընդ որում սաղ շաբաթ ամբողջ թիմդ ասում էր, որ չի լինելու նման հանդիպում նախատեսված չէ, չգիտեմ ինչ։ Խիես այդպես բաներ անում, արա։ Խիեք այդպես բաներ անում, արա։ Մենք ունենք այդ ռեսուրսը, մինչև ձեր այդ եթիմի ասած հունիսի 20-ը, որ արդեն ասում եք օրինական չի հունիսի 20 ասել, բայց դեր ինչն է օրինական եղել, ձեր 2018-ն է օրինական եղել։ Այդ եթիմի իշխանության գալն է օրինական եղել, եւ կազմակերպած ընտրություններն են օրինական եղել ու չկեղծված։ Խեք ստում, արա։ Ձեր ինչն է ճիշտ вообще եղել է 3 տարվա մեջ։ Միակ կառույցը, որտեղ մաքուր մարդիկ կան, որ իսկապես դիմադրություն են ցույց տալիս, դատական համակարգն է։ Երեք Իրիկունը ԱԾ-ի աշխատողները մտել են Գասպարյանի գործով վճիռ կայացնող դատավորի, ինչու փորձել են մտնել սենյակ։ Չի վախեցել ինքը։ Բակը, չի վախեցել։ Բայց ձեր խնդիրը վախը չի, չէ՞։ Գաք օգտագործեք մարդկանց արդարացի ցասումը, մարդկանց արդարացի պահանջը, ընդ որում շատ գիտակից պահանջ, որ կապիտուլյանտ կառույցը, կապիտուլյանտ թիմը չի կարող շարունակել երկիր ներկայացնել բարդագույն այս պայմաններում։ Եվ եթե մենք չենք ցանկանում ցնցումների գնալ, ապա կա իրավաբանական ֆորմուլա, ըստ որի կարելի է այս իշխանության, այս ապիկարների, այս աթոռը չլքող դավաճանի, իսկ ինքը աթոռը չի լքել, որտեղ դուք չեք թողել, որ ինքը լքի, okay? Իրան զուգահեռ հայտարարում եք ժամանակավոր կառավարություն, որտեղ սահմանվում են բոլոր մասնագետները ըստ ոլորտի, ովքեր զբաղվում են պետականությունը ուշքի բերելու գործունեությամբ Force մաժորային պայմաններում, force մաժոր, մենք ապրում ենք force մաժորում, մենք չենք ապրում տուֆտա, տադու պրակլատկա Արմեն Սարգսյանի ասես ներքաղաքական լարվածություն, որ գնում ես տուալետ չես կարում number 2 անես, եղավ արա, օնասուն, մամլո միջոցից եսի միջ հայտարարության մասին սովորած եթի, թքել եմ ես քո աշխատած փողերի վրա էլ, քո ամեն ինչի վրա էլ, որտեղ դու պետության հաշվին ես այդ սաղարել Ինչ եմ նստել ես քո բարձունքին յանամ թե նախագահականից չեմ իջնում մի ինչի որովհետև ունես քո պրակլատկեքը որ եկե մտել են փրկության շարժում են մտել իրան կվազեն քո մոտ որովհետև դու ես իրանց դեպի իշխանական աթոռներ դեպի պարլամենտ տանող ասֆալտ չիկը ասֆալտ բռողն ես դու իրանց համար կյանք դու ով ես արա բրիտանացի արիստոկրատին անտես դիշովկա ձևի կպահեր արա Դες բալ տեսել ես Բրիտանիայում եթին, թքեմ էր էսին, սենց է պետք սրանց հետ խոսալ Գնում ենք ընտրությունների ու արդեն իսկ իբր այո սա անդիմության ձեռքբերումն է նվաճումն է որ այս ցույցերը կազմակերպեցին եւ ստիպեցին որ նա գնա ընտրությունների ու սա գրում են այնց մարդիկ այն որ սենց բան է էլի այդ օրերին սենց բան արա ուր են գեներալները հելեք խփեք տվեք սպանեք ջարդեք տենց բաներ էին գրում հա ջաջ ուրիշ տեղից է փողը գալի փողը ոնց գալիս է տենց է տեքստ է գրում արա Հասկանում եք չի մնացել հայ, սաղ ծախված են արա, սաղ Ինչն է ձեր պրոբլեմը, Սերժ Սարգսյանը որ ելում ճիշտ բաներ է խոսում, պրոբլեմներ ունեք, կամ որ ես սենց խոսում, ես Սերժի մարդն եմ, բա դուք ում մարդն եք
Ձեզնից մի հատ այ այսքան պետականամետ խոսք լսած չկամ։ Ինչ որ բաներ copy paste անում եք, Էսյանեյան կրկնում եք, բայց եթիմությունն է։ Դուք մանվելի գլուխը կերել եք, մանվել լներ, այս աննասունությունը չէր լներու, գիտեք, չէ՞։ Մենք Արցախ չենք կորցնելու։ Մենք չենք դառնալու իզգոյ։ Не то что տարածաշրջան, մենք вообще իզգոյ ենք։ Այդ ով էր լսել, ինչ որ Ալիև աննասուն ասի, Զանգեզուրում ճամփեմ, կառուցել, որ դες խելոք բայք կթողեմ օգտագործեք։ Որ այսօր Արցախի հայկական եկեղեցիներից ջնջում է հայերեն արձանագրությունները։ Իսկ դուք ասում եք եկեք մինչև հունիսի 20 սպասենք, ինչ որ մնացած սաղ եկեղեցիներն եք հանդիք յանք։ Դե դուք այտենց փողը տղեկ եկել եք, դուք գնաք սաղ կբերեք, սաղ կկառուցեք, դուք այտենց լոկ շապրող այտենց в общем մեմիրատ տեսած մարդիկ եք, ապա դուք Դուբայում ձերների ծրար բռնես տղեկ եք, արա, դες մեռնում թքեմ ես ձեր ծրարների, в общем ամեն ինչի վրա։ Ազգը գերի է դարել ես եթիմների ձեռը, գերի է դարել։ Մարդիկ եկել պահանջում են, դուք ասում եք խորհրդարանական երկիր, մենք քաղաքական կուսակցություն ենք, օքեյ, հասարակություն եկել պահանջում են, ժամանակավոր կառավարություն։ Հիմա ես եկել եմ ցույցի, ես այդ ամբողջ այդ շղթան փողոցների քայլել եմ, գոռացել եմ, երգել եմ, հուզվել եմ, ինչքան բարեկամ ընկեր ունեմ, իջեցրել եմ, կանչել եմ, որպեսի դու միշտ ունենաս իմ աջակցությունը եւ գնաս եւ ստեղծես պետականության հարիր կառույց, ժամանակավոր կառավարություն։ Եվ մարդիկ ճիշտ էին հարցնում, չէ՞ միշտ, ասում էին ինչի՞ չկա գործողություն, իսկ դուք ասում եք այստեղ լինելը գործողություն է, ինչ։ Իրանից էլեկտորատ է սարքում, ինքը քեզ ձեն է տալու։ Այդ գիտակից մարդիկ քեզ ձեն են տալու։ Իրանք սպասել են մինչև հունիսի 20, որ գանձես ձեն տան։ Այդ վակխանալյան, որ կատարվելու է, այդ կատաստրոֆիկ քաոսը, որ շարունակվելու է տիրել, այդ անասուն թրքանպաստ այս եթիմները, ում տալու են տեխնոլոգիաներ, գումարներ, մենք ամեն օր տեսնելու ենք ինչ-որ անասուն ռոժներ, ինչ-որ եթիմ թուլեք, մենք այսօր տեսել ենք ինչ-որ ԲՏ Հակոբ Արշակյան միած ժուրնալիստի է խփում, հա, դրանից ենք մենք սաղ տեսնելու, սաղ տրյուկաչություն է, եզություն է, ամեն օր մի հատ այդպես եթիմություն է լինելու։ Ու դուք ուզում եք ասեք, որ այդ գոյակցության հետ դուք գնում եք ընտրության ու դուք չեք կեղտոտվելու։ Դուք ոչ Արցախ եք խոսում, դուք ոչ հենց այս պահին Սյունիքի ինքնապաշտպանությունը պետական մակարդակով ապահովել եք խոսում։ Դուք որևէ ապահովագրություն չեք կատարում այլ շրջանների բնակիչների համար, ում բնակավայրերը հայտնվել են ադրբեջանական քարտեզում եւ բնականը Ալիևը գալու է եւ հայտ ներկայացնի։ Այսինքն դուք ժամանակավոր կառավարություն չեք ստեղծելու, այսինքն ընդհանուր մինչև հունիս 20 այս եթիմազգիները, ու եթե չլինի կոկոլեթի մազգի, եթիմազգին կլինի իր ԺՊ-ն, կամ չգիտեմ, մի եթիմ թուլեն կարող է մեյդան ընկնի Մարուկյան անասունը, հա? Նույն ծրագիրը պետք է առաջ տանեն, հա, այսինքն պալյուբոմում մենք շարունակում ենք վաճառվել Թուրքիային, հա? Դուք շարունակում եք մեղադրել Ռուսաստանին, մյուսին, ու վերջում գնալու եք այդ ձեր փառապանց ընտրություններին ու չգիտեմ ով ինչ աթոռ կհավաքի, եթե Բրիտանիային պետքա որ իրեն լսող կամ Թուրքիային պետքա որ իր խոսքը առաջ տանող ինչ որ եթիմ գոյակցության բերի իշխանություն, իրանք այդ կանեն, իրանք այնքան պրակտիկա ունեն, որ դուք ձերը տենց այդ որտես դնում եք մութ ակնոցների կինոյի տղու պես այդպես ցույցերի մեջ այդպես քայլում եք, բան սենց եք անում, տղից էր զգացում կստացի, դե ժեստերից երևում էր որ դուք նախընտրական քարոզի եք դուս եկել, ոնց կայֆի դոզն տվել էր ձեր 2018-ի էյֆորիան տվել էր դեղա ինքը, ինքը կոկային է, կոնկրետ ձեր մոզգերը 2018-ից այտենց պահանջարկ ունեն, ժամանակ առ ժամանակ, մասան ձեզ ասի օ բենամուկի մեծ աստված, ձեր կարծիքով 2018-ի ժեխը կարող է, Սարասնյակը կարող է, բայց այս անգամվա ազգը ուրիշ ազգ է, դուք այդ բանը չեք ջոգել, պատշգամբից եռագույնն են թափ տալիս, ոչ թե ձեր կուսակցության անուններն են գոռում, ձեր կուսակցություններից ոչ ոք սպասելիք չունի։ Ու ես երբևէ այնպիսի ոնց ասեմ լայվ կամ վերլուծություն չեմ անելու, որ դուք կարողանաք օգտագործեք ձեր նախընտրական եթիմություններում։ Դուք не то что կաղում եք գեոպոլիտիկայից, դուք դեբիլ եք, էլի, դեբիլ եք պրոստը։ Լինել այս Թուրքիայի դրած ակամի վրա
գտնվող փոքրացող երկրում եւ նման լարախաղացությամբ աճպարությամբ զբաղվել, ընդ որում մեծ մասը շատ վատառող չեք, դուք չգիտեք, ֆիզիկապես չեք կարա դուք այդ ներդաշնակությունը եւ այլն պահել։ Ընտրություններ Իրանում, Ալիևը գալիս է առաջ Արցախում, գալիս է մտնում է Հայաստան, Թուրքիան, որը ռմբակոծում ամբողջ քրդաբնակ, եզդիաբնակ շրջանները հարավ-արևմուտքում, հարավ-արևելքում, հյուսիս-արևելքում եւ շարունակելու է ամբողջ գարնան ընթացքում իր շատ մեծ պրոյեկտների իրականացումը ամբողջ կենտրոնական Ասիայով։ Դուք եկել եք մեզ հեքիաթ եք պատմում, որ ձեր ընտրությունը ինչ որ տենց մանանայ է երկնքից, վայ չո մարը։ Ես կկանգնեմ այն ուժի կողքը, որը ինքն իրան այդ դավաճանի հետ չի հավասարացնի։ Չի գնա իր այդ ընտրության, իր այդ ոչ մի հուշագիր, ղազագիր, նախապայմանների փաթեթ չի ստորագրի։ Իր խաղերին չի մասնակցի իր օրակարգի շրջանակներում, այլ ինքը կթելադրի օրակարգ։ Որտեւ ես նման ուժի եմ, եթե դու ես օրակարգ թելադրողը, դու ես գոնե ինչ որ չափով տնորինում տվյալ իրավիճակը։ Եթե քեզ են թելադրում, իսկ դες թելադրում են, ուրեմն դուք առաջնորդներ չեք։ Իրանք պատեհապաշտներ են։ Այսօրվա կատարվածը պատեհապաշտների դիմակների պատրվելն էր։ Դա շատ լավ է։ Ես անցյալ օրը տենց խոսել էի Բորիսի հետ հարցազրույցում, ես ասացի, որ մեզ պետքա մի շատ հարգելի մարդուց եմ լսել դա։ Մեզ պետքա ընդդիմափոխություն, որպեսզի մենք կարողանանք ունենալ իշխանափոխություն, պրո-հայկական, հայամետ։ Դուք այսքան ամիս պաշտպանել եք Եթիմ Թուլին մեզնից։ Եթիմ Թուլի մարդասպան կնիկը դեռ շարունակում է փողի դիմաց գնալ մտնել զոհվածների տուն։ PR-ով զբաղվել, իր լակոտներին հանել գցել մեդան։ Իմенно լակոտներ։ Մեկը չգա չգրի, բայց երեխեքը բա կյանք չենք մտնում, իրանց ընտանիք չենք մտնում։ No, ինքնա իրանք են մեր ընտանիք մտնում։ Իրանք չպետքա դուրս տան, իրանք չպետքա խոսան, իրանք չպետքա Երևան։ Չեն կարա այդքան տղեկ զոհվեն, բայց Աշոտիկը դեղին գլխարկով քաղաքում էշեշ դուստա ու ֆրֆրա, մի հատ ուրիշ էշեշ դուս տվող եթիմ անասուն նարկոշի կողքը։ Ու դուք ինձ ասեք, որ դա նորմալ է։ Օրեսօր ինչ որ ԲՏ Արշակ Հակոբյան կարա լրագրողի վրա ձեռք բարձրացնի։ Որտեվ դուք իրանց չեք սխկում, դուք իրանց պահում եք, չէ՞։ Որի ինչ։ Սերժ Սարգսյանից եք վրեժ լուծում երեխեք, պուճուրներ։ Սաղը իրա թևի տակ եք, չէ՞ բայց ստեղծվել։ Իրան տենց էլի նախկին եք հանելու, ոչ միայն Իրան, բայց սաղը նախկիններ եք։ Հա, որպեսի ապացուցեք, որ դուք սենց չեք նենց եք։ Այդ եք անելու։ Ես ցանկանում եմ միացնել այսօրվա Սերժ Սարգսյանի հայտարարությունը, ինքը 10 րոպե է, բայց ինքը շատ լավն է, այսօրվա ողջ օրվա ամենապայծառ կետն է եղել, ով որ չի լսել, այս հնարավորությունից օգտվենք լսենք, որովհետև սա ինձ համար it's like a point of sanity, այսինքն իսկապես ողջամտությունը պահպանող այդ կետն է եղել այսօրվա։ Մնացածը աճպարարներ են։ Դուք պատեհապաշտներ եք, ով որ այս ամբողջ ընթացքում օգտագործել է ժողովրդից ասումը, որ քաղաքական առևտրով զբաղվի, դուք բազարչի կնանիք եք, թուրքի բազարի հարճեր եք դուք։ Թուրքի հարեմի հարճերից չտարբերվող, այսինքն դուք օգտագործել եք ժողովրդից ասումը, որպեսզի ձեր ստավկեքը բարձրացնեք ինչ որ եթիմ հայվանի մոտ, որին սխկել էր պետք, որին իսկապես հոգեպես կայացած հայ տղամարդը միակ ցանկությունը որ կառաջանա իր մոտ 10 սատկացնի դրան։ Էդ է։ Ու դուք այդքան չկաք։ Որտեղ ձեր համար ձեր այդ մանրադրամը, որը ձեր կարծիքով շատ մեծ հսկայական կարողություն է բան, ավելի կարևոր է, ինքը չնչին է, ինքը ոչ մի բան է։ Դուք չգիտեք ինչ բան է, Warren Buffett-ի կամ չգիտեմ, այլ միլիոնատերների նվիրվածությունը իրանց պետականությանը հասկանում եք։ Փող ունենալը քիչ է։ Որտեղ ձեր դեպքում ձեր նպատակը փողն է։ Իրանց դեպքում փողը դա միջոց է այլ նպատակների հասնելու եւ այդ այլ նպատակը ուրիշ շատ ավելի փողը չի։ Ու ինչ որ դեբիլ գեղավարի բարեգործությունը չի։
Կամ ինչ-որ մասոնական օթյակներ մտնել, այտենց կրոտի տնելը չի, հա, ոնց որ այտենց Արմեն Սարգսյանի որոշների դեպքում։ Այլ այնպես հզորացնեն, որ իրանք թողնեն այսպես կոչված legacy։ Այդ legacy բառը, եթե այտենց ես տեսնում եմ այտենց շատ այտենց բան, ծանր բան խոսած, ու այտենց խորհրդականներ կան այս մարդկանց կռուկներում բան, մի հատ բացատրեք ինչ բան է legacy-ն, եթե կարաք, եթե չէ, ես միշտ I'm available, կարամ տրեյնինգներ ապահովեմ։ Անհետ մեղադրանք առաջադրվեց եւ գործն ուղարկվեց դատարան։ Հիշում եք, անցյալ տարի հենց այստեղ ես ասացի, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այսպես եմ պատասխանում Ալիևներին ու մնացածներին, որ ես չեմ լսել ընդդիմադիր դաշտի այլ գործիչներից, մանավանդ ընտրության վազողներից։ Ոմանք չհասկացան, թե ինչու չեմ խոսում անհետ դիզելի գործի մասին, այլ խոսում եմ ազգային խնդիրների մասին։ Ոմանք տարակուսեցին, իսկ ոմանք նույնիսկ փորձեցին հեգնել։ Բայց մենք ձեզ հետ միասին զգում էինք, տեսնում էինք, կանխատեսում էինք, թե ինչի համար են այս հետապնդումները, այս ապօրինությունները։ Այս ապօրինությունները ոչ միայն իմ նկատմամբ էին, կային շատ ճչացող ապօրինություններ։ Այս հետապնդումները, ինչպես արդեն հրապարակավ ասել եմ, (2018) թվականից Հայաստանում մեկնարկած հակաղարաբաղյան գործողությունների շղթայի մի մասն էին, որոնց նպատակն էր վարկաբեկել Արցախյան պայքարի ակունքներում կանգնած մարդկանց, թաղել Ղարաբաղի հարցը և մեր ազգային իղձերը։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Եվ հիմա ուզում եմ մեկ անգամ ևս շեշտել հետևյալը, որ մեր ուղերձները, մեր զգուշացումները հանրային լայն արձագանք չունեցան։ Պահանջվեց մի ամբողջ արյունալի պատերազմ հսկայական զոհերով և հայրենազրկման, որպեսզի մեր ժողովրդի աչքերը բացվեին, որպեսզի մարդիկ հասկանային այս իշխանությունների մտադրություններն ու էությունը։ Եվ այսօր ևս ցանկանում եմ մի ուղեր ծղել
ուղերձ հանուն վերջին 33 տարիներին Հայաստանի ինքնիշխանության համար զոհված հերոսների հանուն Թափված-Արյան, հանուն մեր հայրենիքի արցախյան հատվածի և Հայաստանի ապագայի համար։ Բոլոր նրանք, ովքեր համարում են, որ Արցախի կարգավիճակը լուծված է, լինեն նրանք Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս, պետք է հասկանան, որ Արցախը ավելի ճիշտ այն, ինչ մնացել է Արցախից, երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ցավոք սրտի հնարավոր չէ ողբերգությունը կանխել, բայց ես տեսնում եմ այդ ողբերգությունից հառնելու ճանապարհը։ Կապիտուլյանտները պետք է հեռանան։ Ժողովուրդը պետք է ընտրի պետականամետ կառավարություն, որ օրն առաջ պետք է լծվի Հայաստանի անվտանգության և մեր քաղաքացիների բարեկեցության մակարդակների բարձրացման գործին։ Այլ ճանապարհ չկա, այլ ընտրանք չկա։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի կուսակիցներ, այս 3 տարիների ընթացքում մենք նաև կուսակցական կորուստներ ունեցանք, բայց նաև փոխվեցինք, մեր շարքերը բյուրեղացան և մենք այսօր ևս ունենք պրոֆեսիոնալ և մրցունակ թիմ և պայքարելու ենք մեր ազգային և ուժեղ պետության համար։ Ես քաղաքական խրամատը չեմ լքելու, ես խրամատ լքող չեմ և իմ անցած կյանքով ես ապացուցել եմ, ես կարող եմ հեշտությամբ պաշտոն զիջել, ես կարող եմ հանուն Հայաստանի ժողովրդի, հանուն հայ ժողովրդի զիջել մի ողջ իշխանություն, բայց ես երբեք չեմ լքի խրամատը, որը պաշտպանում է հայկական պետականությունը։ Սրանում կարող եք վստահ լինել։ Հանրապետականի ձայնը եղել է հնչեղ և այդպես էլ մնալու է։ Մեր գործողությունները լինելու են հստակ, հաշվարկված, համակարգված, նպատակաուղղված և ազնիվ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր սատարման համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այստեղ գտնվելու համար։ Եվ ուզում եմ խնդրել, որպեսզի չսպասեք մինչև դատական նիստի ավարտը, որովհետև մեզնից յուրաքանչյուրը և հատկապես այս իրավիճակում ունի նաև բազմաթիվ այլ գործեր։ Ուզում եմ, որպեսզի բոլորս միասին
կոչենք։ Գեցե Հայաստանը։ Շնորհակալ եմ։ Այսինքն ասա որն է քո առաջնային խնդիրը, ասեմ ով ես դու ու ինչով ես զբաղված։ Արցախի մասին, Արցախի կարգավիճակի մասին ամենաառաջնային իրավունք ունեն խոսելու եւ գործելու հենց արցախցի ցակմամբ նախագահները, անկախ իրենք խրամատում են, պաշտոնավարում են թե ինչ, ճիշտ արցախցի։ Ոչ թե կոկոլի կողմից վարձակալված անասուն Արայիկ, որը այսօր հելել էր Ալիևավարի ինչ որ տենց Ասկերանի շրջանում ման էր գալի, որ ինքը հարցեր լուծող տղա է, չէ, ու հարցեր առաջացնող տղա ես, որտեվ դու անում ես այն ինչ որ ցրկաբրիտանական ծրագիրն է։ Դու ես չէ՞ բերեր Hello Trust-ին բերը մտցրել էիր Արցախ, որ հետո ինֆորմացիա են տվել թուրքերին։ Դու տենց մարդ ես։ Ինքը կոչվում է հեգելյան դիալեկտիկա այդ մետադոլոգիան։ Այսինքն պրոբլեմ չկա, գալիս պրոբլեմ է ստեղծում, մարդկանց կյանքը չասեմ ինչ ես անում, նարինապ գրյան ես անում, հա? Հետո էլ գալիս ասում ես եկել քեզ փրկեմ։ Որ տղա ջան, պրոբլեմ մի ստեղծի, փրկիչել մի աշխատի։ Որտեվ այնքան արխային էիք ընկել, այնքան թքած ունեիք անվտանգության վրա, պետականության վրա, Արցախյան կարգավիճակի վրա, սաղդ։ Ու եթե Արցախ չեղավ, ու եթե Արցախը չունեցավ կարգավիճակ, Սյունիքն էլ մոռացեք։ Կարող Երևանն էլ մոռանաք, որտեվ ձեր կիրթ ու գրագետ ընկերը ինքը Երևան է ասում։ Ձեր կիրթ ու գրագետի տեր Էրդողանը ինքը ստեղծել է Հայաստանի քարտեզի հաշվին, ստեղծել է Արևմտյան Ադրբեջանի հիմնադրամ եւ Արևմտյան Ադրբեջանի կառավարություն։ Հասկանում եք, իրանք քանի որ ոչ թե եղջյուրների եւ սմբակների կազմակերպություն են, այլ կոնկրետ ռազմավարություն հետապնդող կոնկրետ որակի սպառազինություն ունեցող երկիր են, իրանք այդ ամեն ինչը իրագործում են։ Այսինքն եթե անցյալ դարի թուրքը 6 վիլայետ հայից խլել, այսինքն քթիտակից, հայի էշությունից օգտվելով, ինքը այս հիմիկվա էշությունից կօգտվի, դες դա մի հատ վիլայետ է, իմը ինչա։ Մի հատ վիլայետ է հետո։ Ու ես անդադ շեշտելու եմ հանրապետական կուսակցության մեծ նվաճման մասին հետ ապրիլյան պատերազմի դիվանագիտական պայմանավորվածությունների շրջանակներում, որովհետև դրանք դե ֆակտո սահմանազատում էին Արցախը, Ադրբեջանից եւ մեզ տանում են դեպի կարգավիճակի ճանաչում, եւ որ դուք բոլորդ դուրս եկաք իրա դեմ, բերելով ձեր մեջից ամենը ապիկարին ու թույլ տալով, որ 3 տարի շարունակ նա այդ ստեղծված անվտանգության երաշխիք հանդիսացող ամբողջական համակարգը լրիվ փլուզի, զրոյացնի։ Ձեր աչքի առաջ ինքը ասեց 0 կետ, դուք ոչինչ չարեցիք, որովհետև դուք ստաբիլ մի բան ունեք, ձեր ամբողջ քաղաքական կարիերան 2018-ից այս կողմ, դրանից առաջ էլ, դե աբիժնիկ լապոտներ եք, Սերժ Մերժելով եք դուք ինքնահաստատվում։ Ինքը առաջնորդ է դարձել կառուցելով այդ անվտանգության ողջ գոտին, ոչ միայն ինքը։ Նրանց ում դուք ատում եք, իբր թե նախկիններ եք ասում, ու դուք այդ նախկինների դուդուկը բացելու եք։ 3 ամիս սաղ օրը նախկինից եք բողոքելու, այսինքն դուք շարունակելու եք մեզ պարակտել, դուք ոչ մի կառուցողական քայլ չեք անելու Արցախի կարգավիճակի վերաբերյալ, եւ թուրքը դա հստակ գնահատելու է եւ օգտվելու է այդ ժամանակից, որպեսի ամրապնդի իր բոլոր դիրքերը։ Ոչ միայն տարածաշրջանում, կրկնում եմ, Լոնդոն, Բրյուսել, Վաշինգտոն, Մոսկվա այսօր ամբողջապես թուրք-ադրբեջանական լոբինգի ուղղակի փթթուն պարտեզ են դարձել, որովհետև չկա հայկական էլեմենտը, չկա հայոց պետություն, որը արտահայտում է իր դիրքորոշումը, որը արտահայտում է իր հավակնությունները Արցախի հանդեպ, իր իսկ ապագայի հանդեպ, չկա հայը։ Դուք թողնելու եք, որ շարունակեն մեզ ոչնչացնել։ Հիմա ես կկարդամ իմ շատ սիրելի Կարմեն Դավթյանի վերլուծականը, շատ լավ է գրել։
Վերջապես լսեցինք այն, ինչին սպասում ենք։ Նրանք, ովքեր կարծում են, որ Արցախի կարգավիճակի հարցը լուծված է, լինեն դրսում թե ներսում, պետք է հասկանան այն, ինչ մնացել է Արցախից, երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այստեղ Կարմենը հղում է անում Սերժ Սարգսյանին, ասում է դու ասացիր ջուր խմելով մեր սրտից, որովհետև իրոք մենք պատկերացնում ենք, մենք հասել ենք այդ իրավիճակին, երբ որ ասում ենք այն, ինչ մնացել է Արցախից։ Ու մարդիկ օքեյ են, այսինքն այդ ապամարտկայնացումը, այդ տեխնոլոգիաների թիրախը, այդ մեզ մարշերի հանելու չգիտեմ ինչը, կարծես որ մենք հարմարվենք, որ Արցախ չունենք։ Մոռանանք Արցախը։ Մուշը մոռացել ենք, չէ՞։ Սասունն ենք մոռացել, չէ՞։ Արդահանը, Ղարսը, Ալաշկերտը, Էրզրումը, մոռացել ենք, չէ՞։ Հավա, չէ՞ այը, հավի հիշողություն ունի, չէ՞։ Մեզ մի երկու ճանապարհ կկառուցեն, մի երկու հատ փալաս փուլուս են, սպայկայի դավոն գիշերները դիակները հանում իր սարցարան, չգիտեմ, բեռնատարներից, ցերեկները թուրքական լոլիկ վարունգա լցնում մեջը։ Հարմարվել է, չէ, ինքը չունի Արցախ, ինքը եթիմ է, ինքը աննասուն է։ Մենք էլ պետք է հարմարվենք, չէ՞։ Մոռացել են ինչի համար են, Բաղրամյանում վրաներ ինչի համար եք դրել, նախընտրական քարոզան եք, թե Արցախ ուզեք, արա։ Դա տարբեր բաներ են, դուք չեք կարող Արցախին դաբից ալնել, դուք չունեք այդքան, ԲՀԿ-ն է դաբից ալնելու, թե հայրենիքը։ Որ մեկը, կամ են մնացածը, ոնց։ Այսինքն նիկոլիզմը, այսինքն պարապ խոստումներ, օդի մեջ, երբևէ ճանապարհ անցած չլինելով, երբևէ իսկապես գործնական ծանրակշիռ որևէ քայլ, որևէ հավելյալ արժեք բերած չլինելով այս մեր պետականության կայացման գործում, առաջին անկախության առաջին 30 տարիներ, քացով խփեցիք 2018-ին հրապարակում, լակոտների շան-շանգյալների պես, սրտներդ վառվել էր ժեխի մեջ եք ընկել, ժեխացել եք ու վերցրեցիք այդ մի պուճուր պետությունը, այդ փոքր պետությունը, այդ մազապուրծ բառի բուն իմաստով։ Վերջին անգամ երբեք այդ 6 վիլայետների քարտեզներին նայել, հա? Անդրանիկից ու Նժդեհից շատ ավելի մեծ գործիչներ երբեք նայել։ Թե ժամանակվա գործիչներից առավել շատ գումար ունեք, կամ առավել շատ ազդեցություն ունեք, կամ առավել շատ միջազգային ճանաչում ունեք։ Գեղին բոստանային անկուլտուրականներ եք, արա։ Դրեցիք ու պետությունը քացով խփել, ջարդել, Սերժ ենք մերժում։ Ինչ ես բա կառուցում, արա։ Ես կասեմ առանց նիկոլիզմ Հայաստան, դուք եք նիկոլիզմի ստեղծողները, ու միշտ մատը տնգում եք Սերժ Սարգսյանն է ստեղծել, թող ինքը ջնջեր են ժամանակ, որ սարքեիք իրանցից ինչ-որ տենց նահատակներ, մարտի մեկը փաթաթան սարքած քանի կռուգ էիք վազում, նույն պարոն Վանեցյանը, հա? Ինչքան կարելի է լինել այսքան դեբիլ, ինչքան կարելի է 7 դար հերիք չի ու դուք չեք բերել այս անկախությունը։ Արցախցին է բերել, Արցախցին վերակացել ինչ ունի իր վրա, Սումգայիթից Բաքվից հետո, տեսել Աղդամի կողմից, թուրքերը գալիս են իրանց սպանելու, վերակացել գնացել է, իրա դեմ թուրքի դեմ է գնացել, դուք ինչ եք անում, 44 օր գենշտաբի չես անում, այդ պագոնները, որ այդ երկիր ազատագրած մարդիկ են ոչ բարով դրել ուսերի, դու ինչ ես անում, իրանք են մեղավոր, որ դուք հոգով սրտով ստահակ եք, թե տեսակն է ատես, չեն կարում այդ տեսակից ազատվենք, 44 օր ստելով, 7000 տղու գլուխ ուտելով, 10,000 հոգու հաշվանդամ սարքելով, ու մեզ հիմա համոզելով, որ օքեյ է, որ Օրի Գասպարյանը որոշի տեսնի վարչական դատարանի, ինչ է որոշում, հետո մի հատ է գնա Արմեն Սարգսյանի մոտ չայ խմելով, հետո մի բաժակ չայ երևի աննասուն Արտակ Դավթյանի հետ խմի, մետ ուրիշ եթի մեկը գտնի չայ խմելու, հետո նոր հասկանա, ինչ անի ինքը, հետո էլ են Հակոբ Մովսեսյան, թե Մովսես Հակոբյան, չգիտեմ, են բանի են, աղքի քերին ոբշն, հելնի ասի, դե չկան իրավական բան, մենք չունենք այդպիսի իրավասություն գնանք ձերբակալենք, լավ եք արա, վատ եք, то есть
3 տարի մի հատ օրինական գործողություն պետությանը նպաստող տեղի չունեց, ինչ եղել է պետությունը քանդելու համար եղել։ Եկել ես օրինականություն ես պատմում։ Մենք խուճիչ ոչխարուհի աննասում բունկերում վերընկած ինտերվյուներ եք տալիս, ասում եք, օй, ես փորձեցի իր դեմ խոսել իր մարդից գործության հետ։ Լավ չէ կարա։ Մազից բռնում ես դուս ես շպրտում, մի հատ ուրիշ բունկեր, մեկինը դնում ես, ասում ես բանալիները փակ պայի, ճաշմաշը տուր տուալետը ապահովի, մինչև պատերազմը պրծնի։ Դուք հայմոտ չէ կարա։ Արցախցին գնացել է 90-ականներին կռվել է ու արցախցին բոլոր նրանք են ովքեր գնացել են Արցախ կռվելու ապայման չի դու Արցախում ծնված մեծացած ես դու գնացել եք 2018-ի մեծ եթիմի հետևից որի սաղ քաղաքական ամբողջ լեզվամտածողությունը նույնը ոնց է թուրքական լոբին Ղարաբաղյան կլանը բայց չասեք դες ինչ ասեք Իջևանյան կլան ոնց ասեմ ձեր ծագման հետ ծագման կողքը դա կլան բառը դնելն է էլի կոմպլիմենտ Հունարենով մի հատ կլանը մի հատ ուրիշ բառի բանը ստուգաբանական այսպես ակունքա հասկանում եք որ մեկը գազիկներ ու ինչ որ բան բաց թողում հունարենով դա կոչվում է կլանիա դուք դրան եք նմանվում այդ իջևանական այս վիճակը որ մենք 3 տարի տեսնում ենք լավ զգացիք որ սենց ասեցի Եթե իջևանցի եք դուք լավ զգացիք որ ես սենց ասեցի չէ դուք 20 տարի Արցախցուց սարքել եք այս Արցախցուց սարքելիք հայերեն չի խոսում, թուրք է, ես իմ չի, այդ աննասուն է սորոսի ծրեր հետ, եթիմի հայվանները, որտեղ ես դուս են տալի թկեմ ես ձրեր էսին, 20 տարի թույն եք թապել, արա, Արցախցին թուրքին դուրս է քշել, որ իրան չստիպի, որ ինքը թուրքերեն սովորի, որ ինքը ռուսերեն սովորի, ինքը ուզեցել է հայերեն է, ինքը հայրենիք է ուզեցել ստեղծի, ու ինքը իր հողից ոչ մի տեղ չի գնացել Դու եթիմ թուլա Լիբանանի որ գեղերից էլ է հասել ես Երևան ֆակելնի երթ ես անում, հա? Խախոլի ինչ ասեմ, ինչ մոնդարան ասում։ Ով եք դուք։ Չեք կարում համեստանաք դուք։ Չեք կարում։ Ու այս սենց եթիմների հետևից 2018-ին գնացել եք, որ Ղարաբաղյան կլանը որ 2001-ին այդ եթիմ թուլեն Լևոնի են միտքը որ մեղրին պետք է հանձնվի, причем շարնը գծվի Ռոբերտ Քոչարյանի վրա, որտեղ ձևը տենց է իրանց մոտ։ 2.90 մենակ սաղքյան գրի չեն բռնել ոչ բարով, չէ։ Իտո Զակաշչիկի խորհրդի համապատասխան տեքստեր են միշտ գրելուց եղել։ Զակաշչիկն միշտ թուրք է եղել, ջհուդ է եղել, ասենք էլի սենց հավեսով։ Ամերիկայի դեսպան է եղել, չէ, այդպես եթիմների մոտ ես, չէ, աշխատեք քորան ասուն։ Այքո եթիմ լակոտ 2001-ին գրել էր, որ մեղրին վաբշի չեք մեղրուց կախվել, տվեք թո էթա էլի։ Ու դրա համար էր, չէ, Վազգերին մաքրել։ Ու Վազգեն Սարգսյանը չէր տալու, չէ, մեղրի։ Շարունը գցում եք սաղ, այս Ղարաբաղյան, բա։ Իրանք նստում են Դուք ապրում եք թուրքական մեղրու կարակի մեջ, ձեր կնանիքն է տգլոր մգլոր իրանց են առընթեր այդ բաներով, մակունց կուկունց լուկունցներով հանդերձ, ձեր դեմը տենց պարում են, էշեշ։ Բայց աննասունի թուլեք է, 2018-ին եկեք կանել եք հրապարակ, այս սաղ զուլումը բերել եք հերիք չի, այսօր հելնում եք ծիպը բան էլի, ծառկյանն ես ջոգող շունստրիտ բան, տղայա բան ինքնից գնաց բանակցությունների բան Հա ժողովրդի դեմը հելնում էր իր մարդիկ հելնում ասում է սենց բայց ինքը տենց հետևից ինքը դե ջոգող ենք բիզնեսմեն տղա ինքը գնացել տենց բանակցել է բան խելքի հաշեցեք արա Շարունակում եմ Կարմեն ջան կներես ցավը տանեմ բայց ես քո ակետի վրա իմ մոտ սենց լիքը տենց կոնյունկտուրաներ առաջացան ըստ Հոմերոսի բ ոչ ոք պատերազմից հետո խիստ հստակ պահանջատեր որպես գերագույն այլընտրանք չեր ձևակերպել այս գերկենսական ազգային պետական գոյավորման հրամայականը։ Կա Արցախ, ուրեմն կա հայ ու Հայաստան։ Իդեպ գերխաղացողներն ու կապիտուլյանտի պարտատերերը ամեն անցնող օր հարկ են համարում կրկնել։ Չկա այլևս կարգավիճակի հարց, ամբողջ խաղն այլևս արժե մոմի։ ՀԳ, որովհետև այլընտրանքն այլևս հստակ հասցեատեր ունի, հզոր հասցեատեր, որը խրամատը չի լքելու եւ տեսնում է ողբերգությունից ի վեր հառնելու ճանապարհը։ Հետգրություն դվա, ի տարբերություն կապիտուլյանտի, որը լքեց բոլոր հնարավոր խրամատները, որի միակ բան ու գործը աթոռը լիզելն էր, ու փշրանքների իր հետ հանդիպողների վրա քսելը, որոնց հայրենիքի գիտակցումը խորհրդարանական անխրամատ մանդատի գույն ունի։
#Հայաստան ու Արցախ ասելիս շրթունքս ճաքում է, #Հայաստան ասելիս աչքերս լցվում են նիտոսլովը։ Բա Այսինքն ընդդիմություն, երբ որ դու փորձվում ես օգտագործել մեր արդարության ցասումը, հոգուտ քո ընտրական ինչ-որ շահի, դու իմացի, որ քո դիմաց դեմոս է, ինձ ոչ քո փողն է հետաքրքիր, ոչ քո պաշտոնը, ոչ այն ոնց դու կարաս մանիպուլացնես, շուրտաս ու տենց ախպեր Telegram կանալներով ֆրծնես, որ это твое достижение оказывается։ Ձեր նվաճումն է, ձեր ցույցերի նվաճումն է, որ Եթիմ Անասունը գնաց ընտրություններ նշանակեց։ Ինձ թվում է ձեր նվաճումը լինելու է իր անհապաղ հեռացումը։ Անհապաղը հունիսի 20-ն է։ Մենք չենք ընդունում դա։ Այդ լապշան, այն որ գրզոյի տան հավաքարարները եկե հրապարակ են լծվել, ասում են Շուշին Ադրբեջանը, բան, այդ լապշան գնացեք կախեք այդ հավաքարարների ու իրանց վալոդների ականջներին, եղավ։ Իմ էջից կարակ մաքրվեք, իմ լսարանը ձեր հետ համաձայն չի, հետև այսօր լիքը մարդիկ են ինձ գրել, կարակ էջում կարդակ, սիրուն, մենք ձեր մասի շատ գեղեցիկ հայրենի ճոխ, այսպես բառապաշար օգտագործելով ենք արտահայտվել, որովհետև դուք աննամուտ եթիմներ եք։ Եթե ձեզ թվում է դուք մարդկանց կօգտագործեք։ Մարդկանց օգտագործելը հիմա այս պայնաձև որ դուք եք անում, հավասարը Հայաստանի չլինելուն։ Այնց որ այդ 2018-ի այս ապրիլի այդ բանը թողեք, որտեվ ձեր մոտ այդ սինդրոմն է, էլի, լոմկեքի մեջ եք։ Թողեք։ Սենց մաքրվեք, սենց թողեք, բուժվեք, էլի в общем, ինքնամաքրվեք, կաթարսիզը բանը։ Բայց ձեր կտերը ուտող չկա, ու ոչ մեկ ձեր հետևից չի գնալու, ես կկանգնեմ նրանց մոտ, ովքեր ես եթիմի այդ օրակարգի մեջ չեն մտնում, այդքան բան, ես տենց խրամատ եմ հավանում, էլի, իմ տեղը տենց խրամատն է, ես ձեր զրլո-մրլո այդ Փաշինյանի ձերս սխմելու, ինձ չես զզվել արա, anyway, այս է իմ կարծիքը, այս իրանց այսպես կոչված ընտրությունների մասին, իրանց բարոյական առհասարակ արժեհամակարգի մասին, իրանց ով լինելու մասին, առանց զոմբի Հայաստան 100%։ Զոմբիները փրկության շարժման շարքերից պետք է մաքրվեն, իրանք էլ են զոմբի։ Ու մենք կամ կլինենք, կամ չենք լինի, չկա Արցախ, չկա Հայաստան, այդ Թուրքիայի ծրագիրն է։ Այն ինչ որ Սերժ Սարգսյանն է ասում, Թուրքիայի ծրագրին դեմ բան է ասում, դրա ճիշտ հակառակն է ասում, այս այդ ճիշտ հակառակի կողմնակիցն եմ։ Այսքանը, մերսի որ միացաք, ձեզ մաղթում եմ ինչքան հնարավոր է, ես իմ տենց հարաբերական լավ տրամադրություն, դեբիլներին մաղթում եմ խելքի աշելու խրթագույն պրոցեսներ, որտեղ տենամ կտեր-մտեր եք բաժանում, в общем, թռնելու եմ դեմքների, էլի, այտենց, աչիկներ ու պակալ բարի գիշեր։